Բա որտեղ եք, որտեղ եք ընկել այդտեղ թարդը։ Արածանի ափին։ Մենք գնում ենք այդ մկրտության վայրը։ Ուրա։ Այդքան լեռնաշխարհի ապինա հետաքրքրությունից մեկն է։ Որտեղ որ եղելա հենց իր անունը հուշումա։ Աստվածների բնակատեղի, Բագավան։ Բագ։ Աստված եւ Ալան, գիտեք, բնակվել է այ Բագավանն է։ Որտեղ մի քանի նաև տեղ են ունեցել Նավասարդյան շրջանում խաղեր էին։ Հա, հա, 11-ից սկսած էլի։ Նավասարդյան խաղեր էին։ Ճիշտ ասած այդ օրը Նավասարդերով ինձ ասում են ամսի 10-ը հստակ չի, ես ասեմ կոմարը։ Ուղղակի մենք մի ենթադրաբար են ասում այդ օրը չի, բայց կարևորը այս օրերի ընթացքը նա։ Հիմա այսինքն մենք երկու կարևոր տեղ եղավ, համ հեթանոսական առումով ինքը աստվածներին, այլ հետագայում է նաև քրիստոնեության սկզբնավորման վայրը մեր համար, այսինքն թե Տրթադը մկրտվեց Արածանի, Արածանին դարձավ Սուրբ Գետ։ Մայր Արաքսին ասում են Մայր Արաքս, Արածանին ասում են Սուրբ Գետ։ Նայում եք ինչքան փոքր է, ես հետո դուք գիտեք ինչքան է մեծանում, զանում, տեղներ արդեն տեսակ, որ լեռից հասկից բառնում, իմ ջանը սա տուրերի մեջ չկա։ Ես դեռ եղել եմ վերջին անգամ 8 տարի առաջ։ Ուրիշ տեղ կարելի է, չէ՞։ Ոչ է, Արմենն է եղել, այսինքն մարդիկ չեն գալիս դեռ։ Հա։ Ոչ մեկին չի դակրում, բայց ծեր հաթուղա ծերի մեջ գրել ենք, զապիս արեք, էսի կարևոր մասը եթեք։ Չէ, դա թարթը զապիս։ Հետո անգամ քայլեն ռեստորան։ Հայ միջալոց, մի հատ զավեշտ ասեմ։ Մի զավեշտ։ Չի բա։ Հանդիս։ Էսի չարաճ չի։ Մի զավեշտ։ Ուրեմն Մեհյանը քրիստոնեության ընդունումից հետո քանդվեց, կառուցվեց Լեոն եկեղեցին։ Թուրքերը Սուկովանսը քանդեց, կառուցեցին մսկիթ։ Հիմա այս մսկիթը էլ է, չէ՞, այստեղ մսկիթը բանում, աղերը քաղաքում։ Կտեսնեք հիմա այդ քաղաքի միջով են գնալու, աղերը քաղաքում է։ մեծ ծավալը, ծավալով մեծ է։ Ամեն դուրս տվին էս եկին 2008։ Հա, բայց մենք Մելքոնյանի հետ եկում 11-ին, այդ փաչերը կա։ Հա, 2005-ին էր, դրանց։ Դե որ տեսնում են, որ գալիս են, դրա համար բան են անում։ Հանդան են ջան, այս կողքի քարերը։ Հետո ոնց է փաչ կա, այն դրա Մելքոնյանը։ Այդ վերջում լավ իրան էս, լավ էս, վերջում։ Լավ, ավեր, ավեր եք։ Անգլեն են փոսում։ Հա, Գրիգորևնա, ուստեղ եղել էի։ Չի մեղը բաժին, ոչ ունեմ լավ է, այս ուժան դամաշտի ես տեսնում։ Ոտաշ չունես։ Անուն մեր կոլխոզի մի մեկ եմ գեմ։